Ինչպես կարող են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձինք ստանալ 100 000 դրամ միանվակ աջակցությունը։ Աջակցությունից օգտվելու համար դուք պարտադիր պետք է լինեք հաշվառված։ Եթե չունեք բանկային քարտ, ապա պետք է դիմեք ձեզ համար նախընտրելի բանկ անվճար քարտ ստանալու համար, որին կփոխանցվի աջակցության ողջ գումարը։ Իսկ եթե ունեք բանկային քարտ, ապա որևէ տեղ դիմելու եւ նոր բանկային քարտ հանելու կարիք չկա։ Աջակցության գումարը կփոխանցվի ձեր գործող բանկային քարտի։ 75 տարին վերացած, ինչպես նաև առաջին կամ երկրորդ կարգի հաշվանդամություն ունեցող անձինք, եթե չունեն բանկային քարտ, ապա աջակցության գումարը կարող են ստանալ կանխիկ եղանակով Հայփոստի միջոցով։ Կարևոր է իմանալ, որ յուրաքանչյուր չափահաս անձ պետք է ունենա սեփական քարտային հաշիվը, որին կփոխանցվի աջակցության գումարը։ Անչափահասներին հասանելիք աջակցության գումարը կարող է ստանալ ծնողը կամ օրինական ներկայացուցիչը դիմումի հիման վրա։ Այն անձինք, ովքեր չունեն անձահաստատող փաստաթղթեր, նախապես պետք է մոտենան միգրացիայի և քաղաքացիության ծառայություն, որտեղ իրենց անձը նույնականացվելուց հետո կտրվի տեղեկանք։ Տեղեկանքի հիման վրա բանկում հնարավոր կլինի բացել քարտային հաշիվ և ստանալ աջակցության գումարը։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք զանգահարել Աշխատանքի և Սոցիալական Հարցերի Նախարարության թեժ գծին 114 հեռախոսահամարով։